Ազգային ժողովի առաջիկա ընտրություններում քաղաքացիական պայմանագիր կուսակցության ընտրացուցակի հաստատման առաջին փուլի քվեարկության ձայների հաշվարկն ավարտվել է։ ԿՊ-ի հրապարակած արդյունքների համաձայն ցանկի առաջին հորիզոնականում Նիկոլ Փաշինյանն է, նա ստացել է 894 քվե, երկրորդ տեղում պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանն է 780 քվեով, երրորդ, չորրորդ եւ հինգերորդ հորիզոնականներում էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանը, արտգործնախարար Արարատ Միրզոյանը եւ ԿՊԱ-ական պատգամավոր Վահագն Ալեքսանյանը։ Առաջին տասնյակում են նաեւ Ռուբեն Ռուբինյանը, Արայիկ Հարությունյանը, Հայկ Կոնջորյանը, Ալեն Սիմոնյանը եւ Արսեն Թորոսյանը։ Գործարար Սամվել Կարապետյանի ստեղծած Ուժեղ Հայաստան կուսակցության ընտրացուցակի առաջին համարում հանդես կգա նրա եղբորորդի Նարեկ Կարապետյանը։ Կուսակցության խորհրդի անդամ Գոհար Մելոյանը նշել է, որ Ուժեղ Հայաստանի վարչապետի թեկնածուն Սամվել Կարապետյանն է։ Նարեկ Կարապետյանը հանդես կգա ցուցակի առաջին համարով անցումային համակարգողի կարգավիճակով։ Խորհրդարանական ընտրությունները Հայաստանում տեղի կունենան հունիսի 7-ին։ Սահմանադրական բարեփոխումների խորհրդի հերթական նիստն է տեղի ունեցել արդարադատության նախարար Սրփուհի Գալյանի գլխավորությամբ քննարկվել են աշխատանքի ընտրության ազատության եւ աշխատանքային իրավունքներին վերաբերող հարցեր, արտակարգ դրության սահմանման եւ ընտրական իրավունքի իրականացման կառուցակարգերին վերաբերող դրույթներ։ Արդարադատության նախկին նախարար Հրայր Թովմասյանի վերաբերյալ դատավճիռը վերաքննիչ հակակոռուպցիոն դատարանն անփոփոխ է թողել, այն օրինական ուժի մեջ է մտել, հայտնում է գլխավոր դատախազությունը։ Դատարանը Թովմասյանի գործով դատավճիռ էր կայացրել 2024 թվականի սեպտեմբերի 20-ին, սակայն նրան ազատել էր քրեական պատասխանատվությունից վաղեմության ժամկետները անցած լինելու պատճառաբանությամբ։ Վերաքննիչ բողոք էին ներկայացրել եւ մեղադրական եւ պաշտպանական կողմերը։ Դատավճիռի օրինական ուժի մեջ մտնելու կապակցությամբ Հրայր Թովմասյանի Սահմանադրական դատարանի դատավորի լիազորությունները կասեցվել են։ ԱՄՆ պետքարտուղար Մարկո Ռուբիոն մտահոգիչ է անվանել 5 եվրոպական երկրների զեկույցն այն մասին, որ ռուս ընդդիմադիր գործիչ Ալեքսեյ Նավալնին սպանվել է ռուսական իշխանությունների կողմից հատուկ թույնի կիրառմամբ։ Նա հավելել է զեկույցի հետ կապված կասկածի որևէ պատճառ չունեն։ Մեծ Բրիտանիան, Շվեդիան, Ֆրանսիան, Գերմանիան եւ Նիդերլանդները հայտարարել են, որ Նավալնին սպանվել է բանտում հատուկ թույնի կիրառմամբ, ինչը Ռուսաստանի կողմից քիմիական զենքի մասին կոնվենցիայի խախտում է։ Նշվում է, որ մի քանի անկախ լաբորատորիաներ Նավալնիի ընտանիքի կողմից դուրս բերված նմուշներում հայտնաբերել են էպիբատիդին, հարավամերիկյան գորտի մաշկից ստացվող խիստ թունավոր նյութ։ Մոսկվան այս մեղադրանքները որակել է որպես արևմտյան քարոզչական սուտ։ Նավալնին մահացել է բանտում 2024 թվականի փետրվարին։ Իրանի արտգործնախարար Աբբաս Արաղչին Ժնևում է մի շարք խորհրդակցությունների համար։ Երեքշաբթի Օմանի միջնորդությամբ այստեղ տեղի կունենան Իրան-Միացյալ Նահանգներ անուղղակի բանակցություններ Տեհրանի միջուկային ծրագրի վերաբերյալ։ Նախորդ հանդիպումը տեղի էր ունեցել փետրվարի 6-ին Օմանում։ Մինչ այդ Իրանի փոխարտգործնախարար Մաջիդ Թախտ Ռավանչին ասել է, որ Տեհրանը կքննարկի իր ուրանի պաշարների հարցում փոխզիջումների գնալու հնարավորությունը, եթե Վաշինգտոնը վերացնի պատժամիջոցները։ Միաժամանակ իրանական կողմի աղբյուրների համաձայն բանակցություններում կքննարկվեն նաև Իրանի էներգետիկ ոլորտում հնարավոր ներդրումները։ Հայաստանի տարածքում փետրվարի 16-ին սպասվում է առաստեղումների եղանակ, օդի ջերմաստիճանը փետրվարի 16-ից 18-ին աստիճանաբար կբարձրանա եւս 2-ից 4 աստիճանով։ Երևանում փետրվարի 16-ին սպասվում է առաստեղումների եղանակ, մայրաքաղաքում օդի ջերմաստիճանն այսօր ցերեկը կլինի 10-ից 12, երեկոյան 6-ից 8 աստիճան տաքություն։